Երևանի քաղաքապետ ընտրվել է Տիգրան Արմենի Ավինյանը։ Տիգրան Ավինյանը հոկտեմբերի 10-ին ընտրվեց Երևանի քաղաքապետ բլոգեր Վարդան Ղուկասյանի Դոգի հանրային ձայն խմբակցության քվորում ապահովելու շնորհիվ։ Նրա օգտին քվեարկեց նաև հանրապետություն խմբակցությունը։ Ավելի վաղ Երևանի նորընտ իրավականուն նիստը բոյկոտելու մասին էին հայտարարել ընդդիմադիր Մայր Հայաստանն ու ազգային առաջընթացը, հանրային ձայնին ևս առաջարկելով գնալ այդ ճանապարով, որ քաղաքապետ չընտրվի ու նոր ընտրություններ նշանակվեն։ Ընտրվելուց հետո քաղաքացիական պայմանագրի թեկնածու Տիգրան Ավինյանն առաջարկեց քարերը հավաքել նետելու փոխարեն։ Ժողովրդավարական արժեքները, որոնք որ 2018 թվականից գերակա են Հայաստանի Հանրապետությունում, ամենակարևոր ինստիտուցիոնալ հենքն են ստեղծում մեր երկրի զարգացման համար եւ իհարկե նաեւ Երևան քաղաքի զարգացման համար։ Հանրային ձայն խմբակցությունն ավականուն նիստին եկել էր 5 անդամով, որոնք սկզբում կրում էին իրենց խոսքով կուսակցության կալանավորված քաղ բանտարկյալների պատկերներով շապիկներ։ Կուսակցության քաղաքապետի թեկնածու Արտակ Գալստյանն ու այլ անդամներ կալանավորվել են խոշոր չափերով շորթում կատարելու գործով։ Որոշ ժամանակ անց հանրային ձայնի անդամները նիստերի դալիջ վերադարձան շապիկները փոխած առանց պատկերների։ Խմբակցության ղեկավարն էլ իրենց քայլը պատճառաբանեց Հայաստանում առկա ճգնաժամով։ Ոչ բարոյական կլիներ ժողովուրդը այս վիճակում գտնվելով, մենք մի հատ էլ տանենք երկրորդ ընտրություններ եւ այլն եւ այլն։ Ավականու Անդրանիկ նիստից հետո Տիգրան Ավինյանը եւ Հանրապետություն խմբակցության ղեկավար Արտակ Զեննալյանը հայտարարեցին, որ հուշագիր են կնքել քաղաքը համատեղ կառավարելու համար։ Գործադիրում նշանակումները նույնպես իրականացվելու են միասին եւ փոխհամաձայնեցված եւ կառավարումը ընդհանուր իրականացնելու են այս երկու խմբակցությունները միասին իշխանություն ունենալը իրավական որոշակյության, իրավական կայունության սկզբունքների ապահովմանն է կոչված եւ այն շատ ավելի սահմանադրական է եւ լավ վիճակ է, քան իշխանություն չունենալը։ Սեպտեմբերի 17-ին կայացած ընտրություններին ավականի անցան քաղաքացիական պայմանագիր, ազգային առաջընթաց, հանրապետություն, հանրային ձայն կուսակցությունները եւ Մայր Հայաստան Դաշինքը։ Նրանցից ոչ մեկը, սակայն, այնքան մանդատ չէր ստացել, որ ինքնուրույն քաղաքապետ ընտրեր։ Սկզբում ընդդիմադիր ազգային առաջընթացի քաղաքապետի թեկնած ու Հայկ Մարությանն առաջարկեց միավորվել եւ իրեն ընտրել քաղաքապետ, այսպիսով թույլ չտալով, որ ԿՊ-ն վերարտադրվի։ Հանրային ձայնը մերժեց առաջարկը, քանի որ ուզում էր վերահսկողական պաշտոններ ստանալ, ինչին Մարությանը դեմ էր։ Մյուս կողմից հանրային ձայն խմբակցության անդամներից մեկը կալանավորված է, մյուսը Հայաստանը լքել է, առանց մանդատները վայր դնելու։ Այս պայմաններում ընդդիմադիր 3 ուժերի ձայները հերիք չէին քաղաքապետի միասնական թեկնածու ընտրելու համար։ Ուստի ընդդիմադիրները որոշեցին առաջին նիստի համար քվորում չապահովել, որ ավականուն նոր ընտրություններ լինեն։ ԿՊ-ն և նրա արբանյակ համարվող հանրապետություն խմբակցությունը պակասում էր ընդամենը 1 ձայն, քվորում ապահովելու համար, ինչն էլ արեց Դոգի կուսակցությունը։